Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը իրար հետ ունեն համաձայնեցված, նախաստորագրված փաստաթուղթ, որտեղ նման կետ չկա, եւ Հայաստանի Հանրապետությունը, աղջիկ ջան, լսում եք ինձ։ Լսում եք ինձ։ Դե լսեք, որ մենակ բանի ադրբեջանական աղբյուրներից չօգտվեք։ Հայաստանի Հանրապետությունը, Ադրբեջանի Հանրապետությունը երբևիցե, երբևիցե, երեկ, մի տարի առաջ, երբևիցե նման հարց չի քննարկել։ Երբևիցե։ Հայաստանի Հանրապետությունում կա առնվազն 120 հազար Ղարաբաղից տեղահանված Հայաստանի Հանրապետություն։ Հայ մարդ, որոնք տեղահանվել են Հայաստանի Հանրապետություն։ Բաքվից, Սումգայիթից եւ այլ տեղերից։ Ադրբեջանում կան մարդիկ, որոնք 90-ական թվականներից, նաև այն անկլավներից, որոնք որ խոսվում էր նոր քիչ առաջ մեր երիտասարդը ստեղ ասում էր, գնացել են Ադրբեջան։ Բայց Հայաստանի Հանրապետությունը, Ադրբեջանի Հանրապետությունը ոչ միայն չեն գրել, չեն ստորագրել, երբևիցե չեն քննարկել նման հարց։ Էլ ոնց ասեմ, էլ ոնց ասեմ, բոլոր այն մարդիկ, ովքեր պնդում են, այդ թվում Սամվել Կարապետյանը, ստախոս են, իրանք սուտ են խոսում։ Ես առաջարկում եմ Սամվել Կարապետյանին արդեն որերորդ անգամ ինձ դատի տալ, ոնց որ դատի ա տվել, չգիտեմ, Կոնջորանին կամ մյուսին մարտագլխիկ կամ ես իմ ինչ ասելու համար։ Ես ասում եմ, յուրաքանչյուր մարդ, ով կասի, որ Հայաստանի Հանրապետությունը տենց բան ա քննարկել, չեմ ասում որոշել, պայմանավորվել, գրել, այդ մարդը ստախոս է։